Մենք ընտրում ենք ոչ թե այստեղով, այլ ընտրում ենք այստեղով։ Կարեն Քոչարյան, քաղաք տեխնոլոգ։ Ոչ պաշտոնական խոսույթով։ Ով է Կարեն Քոչարյանը, ըստ Երևանցի։ Ինչ տեսք ունի երևանցին։ Ինչ տեսք ունի երևանցին։ Երևի երևանցին մի 20 տարի առաջ, 50 տարի առաջ ուրիշ էր, 20 տարի հետո։ Չէ, ես 30 տարվա առաջվա երևանցի եմ, ոչ այսօրվա։ Ես ավելի շատ 80-ականների, 90-ականների, թեև դրանք շատ տարբեր Երևաններ էին, բայց այնուամենայնիվ ինձ այդ երկու Երևանն էլ շատ տարբեր, ինձ շատ հոգեհարազատ էր։ Հեշտ է լինել քաղաք տեխնոլոգ մի երկրում, մի համակարգում, որտեղ մեծացվող բոլորն ամեն ինչ գիտեն։ Մի քաղաքական համակարգում։ Գիտեք, եթե դուք դաշտում եք 25 տարուց ավելի, իսկ ավելի կոնկրետ 28-20-ին, արդեն 30 տարի, ես հետ հասկացա, որ արդեն 30 տարի է խոսակցության ժամանակ, կարծում եմ դժվար չէ։ Դժվար չէ այն առումով, որ կան բաներ, որ բնականաբար տարիքի հետ ավելի կարծրանում եմ, միշտ երիտասարդները ավելի ճկուն են լինում նորարարությունները ընկալելու, իրենք իրենց հետ նորարարություն բերելու, կրեատիվ առումով, բայց հայտնի խոսք կա, որ այնուամենայնիվ ես գտնում եմ, որ այդ խոսքը ես իմ վրա զգացել եմ, որ մինչև 40 տարի դու աշխատում ես անունիդ վրա, 40-ից հետո անունն է աշխատում քո վրա։ Ես կարծում եմ այդ կանոնը իմ վրա շատ լավ աշխատել է։ Կան բառեր, որոնք իրաց նշանակությունը ոնց որ թե կորցրել են։ Նայեք, քաղաքական գործիչ, քաղաքագետ, քաղաքական մեկնաբան, քաղաք տեխնոլոգ, ով երբ ոնց ուզում է մեր մոտ ներկայանում է։ Անկախ նայից ինքը մասնագիտությամբ կամ դրսևորումով տեսեք, քաղաքագետը ես երբեք չեմ ներկայանում քաղաք։ Ես ձեր մասին չեմ ասում, ես դաշտ եմ փորձում հասկանալ։ Քաղաքագետը դա այնուամենայնիվ կրթական որոշակի ինչ-որ բաներ անցնելու պարտադիր է, դրա համար ես երբեք չեմ ներկայանում, ես քաղաքագետ չեմ։ Ես ձեր մասին չեմ խոսում։ Ես կարող եմ ասել, ես ինժեներ եմ, ինչ-որ ես միշտ այդպես եմ ներկայանում, ես նախկին կյանքում ինժեներ եմ եղել։ Հետո կյանքը 90-ականների կյանքը, երբ արդեն ամեն ինչ խառնվեց, այնպես եղավ, որ ինձ գցեց մեդիա դաշտ, որի ընթացքում նաև ես սկսեցի զբաղվել, ուսումնասիրել, աշխատել, ինքնակրթվել, այն ժամանակ գրականությունը PR-ի վերաբերյալ շատ քիչ էր, այդ հիմա է, որ ամեն ինչ կա, գրված է տարբեր տեղեր, տարբեր լեզուներով, այն ժամանակ անգամ գրականություն գտնելն էր բավականին բարդ, երբ ես փորձում էի սկսել, ես ավելի շատ կարծում եմ, ես այլ կերպ չեմ էլ ներկայացել, չեմ կարող ասել մնացածը քաղաքական գործիչ այն մարդն է, որ զբաղվում է քաղաքականությամբ։ Ես երբեք քաղաքականությամբ չեմ զբաղվել, չեմ էլ զբաղվելու։ Ես հարցնելն է, որ մենք տեսնում ենք դաշտում տարբեր մարդկանց, որոնք տարբեր կերպ են դրսևորվում կամ ներկայանում, որոնք որ մեծ հաշվով կապ ունեն այդ ամբողջը տենկանով որքանով։ Չէ, մարդիկ ովքեր քաղաքական գործիչ են ներկայանում են քաղաքական գործիչ, ովքեր քաղաքագետ են ներկայանում են քաղաքագետ։ Այսինքն շեղու չկա դες։ Ես չեմ կարող ասել կա թե չէ, բայց երբ որ քաղաքական գործիչը քաղաքագիտական վերլուծություններ է անում, որոնք որ ոչ թե ինքը սպասարկում է կոնկրետ քաղաքական գիծ, քաղաքական օրակարգ է թելադրում, փորձում է տեղավորվի այդ գծի մեջ, գնա դեպի իշխանության, այլ ավելի երրորդ դեմքով քաղաքագիտական վերլուծություններ, դա նորմալ է քաղաքական գործի պարագայում։
Կարծում եմ, այո, ինչու ոչ, որովհետև քաղաքական գործիչը, եթե չանի վերլուծություններ, ինչպես հետո անի իր քայլերը։ Թե ներքին քաղաքական ընդ որում զարգացումներում, թե արտաքին։ Իսկ եթե մենակ վերլուծություններ անում ու քայլերի պակաս ենք մենք զգում բոլորս, վերլուծաբան է, ուրեմն։ Չի խոստովանում ուղղակի։ Երևի, չգիտեմ, ու դուք ում նկատի ունեք։ Շատերին։ Կամ քչերին կարամ նկատի ունենամ, որոնք զբաղվում են քաղաքականությամբ մեր քաղաքական դաշտում։ Գիտեք, ընդհանուր առմամբ քաղաքականությունը բավականին քաղաքական գործունեությունը, քաղաքականությունը ինքը տրանսֆորմացվել է աշխարհով, ամբողջ աշխարհում, որովհետև տեսեք, ես հիշում եմ, նախ կարդացել եմ շատ ավելի վաղ քաղաքական գործիչների, սկսած երևի թե չեմ ասում, ասենք են հին Հռոմ կեսարներ, Ներոններ եւ այլն, հետո Նապոլեոններ, sense որ գալիս են, ես ավելի երբ որ սկսել եմ զբաղվել, կարելի ասել սկսել եմ Բիսմարկից։ Հետո բնականաբար այնտեղ գալիս են շատ ավելի, հետո վերջի շրջանում ես համարում եմ ինձ համար իդեալական քաղաքական գործչի կերպար դա եղել է Քիսինջերը, բայց հիմա կրկնում եմ տրանսֆորմացվել, ես ուրիշ բառեր եմ ասում, ես ասում եմ այլասերվել է քաղաքականությունը, դեգրադացվել է, հիմա ոնց ուզում եք ասեք, բայց ինքը տրանսֆորմացվել է, որովհետև ես հիշում եմ օրակարգ թելադրելու քաղաքականությամբ զբաղվելու գիծը պիտի մնա, երբ որ դու զբաղվում ես կողքից պեկտաբանությունով, դու արդեն քեզից մարդիկ ուրիշ բան են սպասում, եթե դու ներկայում ես որպես քաղաքական գործիչ։ Կարծում եմ, այդտեղ իհարկե եթե խոսքը միայն այդ մարդկանց մասին է, որոնք զբաղվում են մեկնաբանություններով կամ վերլուծություններով, խոսում ես առայժմ։ Պարզ է, որ նրանց այդպես էլ ընկալում են, անկախ նրանից ինքը ինչպես ներկայանա։ Ընկալում են որպես ավելի շատ, բայց փոխարենը իրանք բողոքում են, նախ լացում են, որ թե ինչ անարդար աշխարհում են ապրում կամ բողոքում են, որ ոչ մեկ իրանք չի սիրում, այն Պանիկովսկու բանն էլի, ինձ աղջիկները չեն սիրում թեմայով, ինչ որ այսպես վիճակ է ստացվում։ Ասենք ժողովուրդը ինչ չի սիրում, մեր ժողովուրդը վատն է, մեր հետևից չի գալիս թեմայով։ Կարա փագի գնատուն, եթե տենց ֆրազա է ասում քաղաքական գործիչը։ Մեր ժողովուրդը վատնա ֆրազայից հետո ինքը պետքա ուրիշ բանով զբաղվի, չգիտեմ, ինչով ուզում է բացի քաղաքականությունից։ Քաղաքական դաշտի մասին մենք քաղաքական դաշտի անկատարության խնդիրների մասին ես ինչքան հիշում եմ խոսում ենք։ Դուք էլ 30 տարվա մասնագետ եք ոլորտում, ավելի շատ կհիշեք։ Փոխվում է ինչ-որ մի հատ բան այս ոլորտում։ Ինչ-որ բան փոխվում է քաղաքականության, հայկական քաղաքական դաշտում, քաղաքական համակարգում։ Իհարկե փոխվում է։ Տպավորությունն որ միշտ անկատար է, միշտ մենք ունենք մարդ կուսակցություններ, որոնք այնքանով որքանով են արտահայտում մարդկանց սպասումները, որոնք ունեն կոնկրետ հենարան, շատ դեպքերում սպասարկում են այդ հենարանի հետաքրությունները, ու արդյունքում խոր անջրպետ է լինում հասարակություն ու կուսակցություններ, հետևաբար նաև իշխանություն, պետություն։ Դուք ճիշտ եք, այո, Հայաստանի քաղաքական դաշտը ոչ թե անկատար, ինքը չի ձևավորված ընդհանրապես դեռ։ Տեսեք, բոլոր ժամանակներում իշխանության եկած քաղաքական ուժերը, կուսակցությունները էական չի, իրենք շատ արագ ինչ-ինչ պայմաններով գալիս են, ասենք, հետո դառնում են, եթե անգամ մարդ կուսակցություն չեն դառնում, իրենք չեն դառնում քաղաքական կուսակցություն դասական իմաստով, դառնում են իշխանության կուսակցություն, եւ սկսում են փորձում են աշխատում, որ ասում է թե իշխանությունը իր անդիմությունը չի սարքում, անդիմությունն է սարքում իշխանություն, բայց մեր մոտ կարծես թե միշտ իշխանությունը կարողանում է իր անդիմությունը սարքի։ Չեմ կարող այդպես ասել, որովհետև իշխանությունը
մենք դեպքեր ենք ունեցել, որ իշխանությունը հենց իր ներսում է ընդդիմություն, եթե հիշենք, հա, այն ժամանակվա Շեի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի արդեն հրաժարականի այդ տարիները, դա փաստորեն կարելի ասել եղավ ներքին հեղաշրջում, այսինքն իշխանության ներսում տարբեր թևեր բան արեցին։ Եթե հիշենք 18 թվականը, ապա դա լրիվ այլ տարբերակ էր։ Եթե հիշենք 8 թվականը, ապա այդտեղ կարելի ասել Սերժ Սարգսյանը ոնց որ թե այդպես էր ընկալումը հասարակության, անկախ նրանից հետո ինչ եղավ, այդ պահին ընկալումը այնպիսին էր, որ իշխանության շարունակականություն կա։ Այսինքն Ռոբերտ Քոչյանը փոխանցեց Սերժ Սարգսյանին։ Այսինքն մենք 3 տարբեր բաներ ենք ունեցել, հա, փոփոխություններ ենք ունեցել։ Առաջին փոփոխությունը դա ներիշխանական, ներպալատական խժդժությունների եւ հեղաշրջման արդյունք էր։ Երկրորդ փոփոխությունը դա իշխանության փաստացի փոխանցում էր հենց իշխանության ներկայացուցիչ մյուս իշխանության ներկայացուցիչ։ Երրորդ դեպքում դա փողոցից եկած քաղաքական ուժը հեղափոխության միջոցով եկավ իշխանության։ Սա ես ասում եմ այնինչ որ երևում է, ինչ են խոսում, ինչ է կուլիսների հետևում, դա լրիվ այլ խնդիր է։ Ունենք մոտավորապես 200 կուսակցություն, անդրամաբանական է։ Պարզ չէ, որ երբ որ այս կուսակցությունների գերակշիռ մասը, եթե ոչ շատ գերակշիռ մասը մասնակցում ընտրություններին, այս նպատակը ոչ թե ընտրվելն է լինում, այլ խանգարել է, որը հնարավոր է նաև գին արժի։ Ես դες հետ համաձայն չեմ, որովհետև այո դա կա։ Բայց որ ասեմ գերակշռող մասն է այդպեսին չի։ Նա մասնակիցների մասին եմ խոսում, ինչ մասնակիցը հավատում է, որ իրար պիտի ընտրվեն, դուք մտածում եք։ Պատկերացրեք Հայաստանի քաղաքական դաշտի եւ քաղաքական համակարգի նաեւ ողբերգությունը նա է, որ ամբիցիաները, ընդ որում չհիմնավորված անիմաստ ամբիցիաները շատ դեպքերում այո նրանք հավատում են։ Եվ գիտեք ոնց են հավատում։ Տեսեք, այդ որ օրինակ ասում է, ինչ որ մեկ ասում է ժողովուրդը վատն է, հա։ Այդ մեկը տենց է մտածում, մյուսը մտածում է այսպես, ինքը շփվում է իր, այսպես ասած, այդ փուչիկի մեջ, բաբլի մեջ։ Ոնց է մեզ մոտ, հա, հատկապես Ես ինչ լավն էր, ես ինչ ուժեղ, այս ելույթը տես ինչ ես արել, դու դրեցիր, շատ կզծրեցիր։ Իրանք հավատում են, որ իրանք դարձել են իրանք երազած տղեկը։ Ես ձեզ ամենայն ազնվությամբ ասում եմ իմ կարծիքը, կարող է դա այդպես չի, բայց ես այսքան տարիների փորձը ինձ ցույց է տվել, որ դա այդպես է։ Ուրեմն տեսեք, անգամ մի քանի անգամ, մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ անհաջողության մատնվելուց հետո դասեր չեն քաղվում։ Այսինքն կամ այդ մարդիկ թողներեն ինձ հիմար են կամ միամիտ։ Գիտեք, չէ, իրանք կամ այդպես համարը ներկաները, որ դե մենք անդադ փորձում ենք չի ստացվում, բայց իրականում իրանց փորձելու արդյունքում ինչ որ մեկի ջրաղացին ջուր է լցվում։ Չէ, այդ կա, ես գլխանց ասեցի, որ հա, այսպես ասած, փոշիացնողները, սպոյլերները կամ փողաշխատողները դրանք եղել են կան կլինեն։ Դու քանի դեռ համակարգը չի ձևավորվել, ձևավորվելուց հետո չի բյուրեղացել, դա լինելու է։ Բայց խնդիրը նրանում է, որ բացի դրանցից կան մարդիկ, որ սկսում են հավատալ։ Ինչ որ պահից սկսում են հավատալ, որ իրանք կարող են։ Այ իրանց հավատում է ժողովուրդը։ Մենք կարանք ընդունենք, որ քաղաքական դաշտի կայացման հիմքը կայացած կուսակցությունն է։ Իհարկե։ Ինչ պիտի արվի, որ չի արվում անընդհատ, որպեսզի կուսակցությունները կայանան։ Ինչ պետք է։ Որովհետև միջև իշխանություն գալը ցանկացած
ընդդիմություն, եթե նրանք որոնք որ ընդդիմությունով են եկել իշխանություն, նրանք խոսում են քաղաքական դաշտի կարգի բերելու, իշխանությունների տարանջատման եւ այլն այդ ամբողջի մասին, կուսակցությունները խոշորացնելու, մեծացնելու, գաղափարական սարքելու, որտեղ որ կուսակցական ժողովրդավարություն պիտի լինի իրական ժողովրդավարություն կուսակցական։ Բայց երբ որ գալիս են իշխանության, մի տեսակ այդ նախկինի շորը շատ հարմարվում է իրանց վրա ու շատ գեղեցիկ են նայվում ու դառնում են այն դևը, որի դեմ պետքա պայքարի հաջորդ դև դարձողը։ Ահա, դուք պատմեցիք, հա, հայտնի դևի պատմությունը, որի իմ ամենա այդ քաղաքական, այսպես ասած, գրականությունից ամենասիրված գործերից մեկն է, բայց տեսեք, ես ինչ պետք է արվի, պարզապես պետք է աշխատվի։ Ոչ մի բան արհեստական հնարավոր չի անել։ Արհեստական հնարավոր չի դարձնել գաղափարական։ Գաղափարական կդառնա այն ժամանակ, երբ որ դու քո, հա, հռչակած գաղափարներին հետևում ես, կողքինը նայում է, ու որ տենում է, որ դու հետևում ես, ու սկսում է հավատալ կամ չհավատալ, բայց հարել կամ չհարել, այդ գաղափարը ընդունել կամ չընդունել, բայց չեն ասում էլի փողի համար է եկել իշխանության։ Այ հենց այս բանը մեր բոլոր իշխանությունների մոտ միևնույն է, խնդրեմը եղել է նա, որ չեն փորձել իրենց կառավարման օրինակով ցույց տալ, թե ինչին են ծառայում, որ գաղափարներին են ծառայում, որպեսզի ունենան հետևորդներ։ Դրա համար իրենց հետևորդները միշտ լինում են իշխանության համար։ Ինչու ես ասացի իշխանության կուսակցություն։ Իշխանության կուսակցությունը այն կուսակցությունն է, որը որ հայտնի այդպիսի բան կար, որ իշխանությունը կորցնելուց հետո, ինչպես ասում են, մնում են մի ավտոբուս մարդ։ Այն կուսակցությունը, որը կարծեք թե հզորագույն կուսակցություն է, տարիներով ինչ որ իշխում է, հա, բայց պարզվում է, որ դրա տակ ոչինչ չկար, որովհետև այդ մեծ մասը եկել էին նրա համար, որովհետև դուք ունեիք իշխանություն, որովհետև ձեզ ուզում էին օգտագործել իրենց շահերի համար։ Հետո տեղափոխվում են մյուս իշխանության կուսակցություն, դրանց մեծ մասը։ Դա մենք տեսել ենք մեր աչքերով։ Ինչպես են կոմունիստները դարել ՀՇ անդամները դարել հանրապետականների մի հետո դարել ՔՊ, այդ ամեն ինչը տեսել ենք, չէ՞։ Նորություն չի։ Եվ այնուամենայնիվ ինչ անենք, որ իշխանությունները կայանան, որովհետև պիտի աշխատենք, դա շատ ընդհանուր ձևակերպներ բան կոչել։ Կուսակցությունները պիտի կայանան։ Եթե կուսակցություններից է կախված քաղաքական դաշտի կայացվածությունը, ուրեմն մենք ունենք լուրջ խնդիր, որովհետև ոչ մեկի դա ձեռ չի տալիս։ Հիմա շատ բարդ է։ Ներողություն, ես նկատում եմ իշխանություններից ոչ մեկին ձեռ չի տալիս, որովհետև սենց լավ է, սենց հարմար է, միշտ իրանց համար լավ է։ Լավ չի։ Մեր համար միանշանակ։ Լավ չի, հələ մի հատ գնացեք հարցրեք օրինակ նույն ՀՇ-ին կամ այսօրվա հանրապետականին տեսեք, ասեն լավ է։ Օրվա իշխանությանը ցանկացած պարագայում։ Օրվա իշխանությանը այո։ Իրաց գործողությունների մակարդակով Օրվա իշխանությանը այո։ Դրա մասն է, բայց գեներաստողնովա օրվա իշխանությունը փոփոխություններ գեներաստող։ Եթե մասում, այ պետք է, եթե պետք է գա իշխանության, մենք պետք է այնքան անցնենք այդ ճանապարհը, մինչև ինչ որ մի ուժ։ Մինչև ասում ամենավերջին ուկրաինացին, մենք դրա ռեսուրս ունենք։ Եթե այդ տեսակետից ենք նայում, չունենք։ Մենք հիմա ես նայում եմ որպես պետության դասական ինչ-որ կայացում, հա։ Թեև թվում էր, թե, հա, որ Հայաստանը տարբեր էգզիստենցիալ ինչ-որ բաներ է անցել, փուլեր է անցել իր կարճ ժամանակահատվածում, այս 34-5 տարիների ընթացքում։ Ու կարծեք, թե սովորաբար նման դեպքերում է, հա, կայանում այն քաղաքական ուժերը, որոնք սեփական օրինակով ցույց են տալիս, ինչպես են, ինչ գաղափարներ են դավանում եւ ինչպես են ծառայում այդ գաղափարների։ Բայց մեզ մոտ չի ստացվել դա դեռ։ Ես Աստված մի արասցե, եթե խոսքը գնա նրա մասին, որ մինչև ձեր ասած վերջին մենք խոսում ենք քաղաքական կամքի մասին։ Մենք խոսում ենք քաղաքական կամքի մասին, այո։ Մենք ֆիքսենք, որ գոնե հիմա, քանի որ մենք չունենք 30 տարվա մեջ նորմալ քաղաքական համակարգ կուսակցական իրական ժողովրդավարություն,
մենք իդեմս իշխանությունների քաղաքական կամքի դրսևորում չենք ունեցել։ Կարող ենք այդպես ֆիքսել։ Իսկ կարող ենք ֆիքսենք, որ անդիմությունն էլ այնպես չի, որ շատ է պայքարել հանուն դրա, որովհետև անդիմությունն էլ ցանկացած անդիմություն չասել, ցանկացած կազմակերպություն իր հետևում ունի ոչ գաղափարական հենք։ Հետևաբար իրան դեռ չի տալիս։ Իրան պետք է որ իշխանությունը երբ որ գնում է, հենց ինքը գա իշխանության, ոչ թե գա արժանավորը։ Կա նման բաներ, ես չեմ կարող բոլորին ասել, որովհետև այնպես չի, որ բոլոր ընդդիմությունները եղել են իշխանություն։ Բայց նման բան ես չեմ բացառում, որ կա այո ընդդիմության մեջ էլ, քանի նորից եմ կրկնում, քանի որ բոլոր իշխանության եկածներին հաստատ կարող եմ ասել։ Նու ընդդիմություն հասկացա երկու կուսակցություն կա ընդդիմության հատվածները տարբեր ժամանակներում, հա, չեն եկել, այնպես չի որ բոլորն են եկել իշխանության, իսկ դա բացահայտվում է երբ գալիս են իշխանության։ Դրա համար ես չեմ կարող, հա, այն որ ասում եմ հոգուս վրա մեղ վերցնել ու բոլորին նույն արշինով չափել։ Ֆորմատով դժվար է հիշել հատուկ ոչ իրանց գծին սպասարկող ու պետքական գործընթաց, որը որ տանում էր քաղաքական դաշտի առողջացմանը։ Դժվար է հիշել։ Հա։ Չէ, դժվար չէ, որովհետև օրինակ այնուամենայնիվ թեև գիտեք այդ որ ասում է 2008 թվին օրինակ ՀԱԿ-ը բավականին հետաքրքիր էր տանում այդ կամպանիան։ Միգուցե նրանից էր գալիս, որ իրենք անցել էին դա։ Ես հիմա չգիտեմ հանրապետականը դեռ ինչ նկատի ունեք իշխանություն գալու կամպանիա, թե նկատի ունեք քաղաքական համակարգը, կուսակցական համակարգը, կուսակցություն սարքելու համակարգի համակարգի բանը նկատի ունեմ։ Այդ ժամանակահատվածում։ ՀԱԿ-ը ներսից կուսակցություն դառնալու հակբաններ։ Դե որովհետև իրենք սկսեցին հենց այդ ժամանակ, պարզապես, հա, փաստացի ՀՇ-ն որպես այդպիսին, հա, ինքը տրանսֆորմացվել էր տարբեր բաների, հա։ Այնտեղից մի մասը արդեն վաղուց դուրս էր եկել մտել էր իշխանության կուսակցություն, մի մասին մոռացել էին, հա, եւ օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանի գործոնը երևի թե ինքը հասկացավ, որ այդ անունը նաեւ Պետրոսյանի գործոնը դուք արդեն դուք հակասում եք, այսինքն մենք գործ ունենք հեղինակության հետ, որի շուրջ ձևավորված է կուսակցություն։ Տեսեք, դուք ասում եք քաղաքական կամքը անհատներն են նաև ձևավորում։ Տվյալ ես հիմա ասեմ, Հայաստանում այո կա մենտալիտետ, եւ ես դրա մասին շատ եմ խոսել, երբ անցնում էին պարլամենտական, հա, համակարգի, ինչին ես դեմ էի եւ մինչեւ հիմա դեմ եմ, որովհետեւ բացի ամեն ինչից, այն որ կան օբյեկտիվ, հա, բաներ, որ քաղաքական դաշտը դեռ կուսակցությունները ձևավորված չեն, ինչու էի դեմ, որ մենք դեռ պատրաստ չենք մեր համակարգի եւ այլն, կար մի սուբյեկտիվ գործոն, որի մասին ես ասում եմ եւ հիմա էլ եմ ասում։ Ցավոք սրտի միգուցե այդ գործոնը հետո փոխվի, բայց մենտալ առումով մենք այնուամենայնիվ արևելյան ազգ ենք։ Եվ անհատի գործոնը միշտ շատ ավելի շատ ենք դնում հիմնակարի այդ բանում ֆունդամենտում, քան օրինակ, չգիտեմ, կուսակցության կամ գաղափարի կամ ինչ-որ բանի, են էլ հիմա, միգուցե այնպես է եղել, որ մենք ապրել ենք, չգիտեմ, եթե ես վերջի մի քանի 100 տարիների կտրվածքը ասեմ, եղել է ցար, հետ եղել է առաջի քարտուղար, եղել է նախագահ, այս ընկալումը, որ անհատին են ընտրում։ Եթե դուք նկատեք, օրինակ, 35 տարիների մեջ ամենաբարձր մասնակցությունը համապետական ընտրություններին միշտ եղել է նախագահական ընտրությունների ժամանակ։ Գիտեք ինչու, որտեղ անհատ են ընտրել։ Այսինքն մարդը իմացել է ում է գնում, ոչ թե ինչ կուսակցություն, այլ ում է գնում ընտրելու։
Ես վստահ եմ, որ այդ մենտալ առումով այդ գործոնը հաշվի չառնելը մեծ սխալ է։ Անկամ հիմա ոչ ոք չի գնում ընտրում ՔՊ կամ չի գնում ընտրում ուժեղ Հայաստան կամ չի գնում ընտրում, չգիտեմ, Հայաստան դաշինք, գնում են ընտրում են նրանց լիդերներին։ Դրա համար օրինակ այսօր Հայաստանի քաղաքական դաշտի թիվ 1 հարցը այն չէ, թե իսկ որ կուսակցությունը ինչ բան ծրագիր ունի, ծրագիրը ավելի շատ միշտ գնում է երկրորդ պլան, ասում են ով է ձեր վարչապետի տեխնացում։ Ավելի շատ դա է այդ հարցնա կանգնած օդում, թեև բոլոր այն երկրներում, որտեղ քաղաքական կարծեք թե բաները կայացած են, այդ հարցը գրեթե չի կանգնում։ Այդ հարցը կանգնում լեյբորիստներն են, կոնսերվատորներն են, հանրապետականներն են, թե դեմոկրատներն են, չգիտեմ, քրիստոնյա դեմոկրատներն են, բայց այդ անհատի հեղինակության հետևում մեկը պատկերացնում են ինչ-որ process, ինչա լինելու իրենց հետո, ինչա բերելու ինքը։ Բայց ինքը ոչ թե իր ուժը։ Ինքը ոչ թե իր ուժը։ Պրոբլեմն է, ինչը չկա, ինչա բերելուն առաջին էշելոնով չի քայլում։ Դա հարցի մյուս կողմ, արդեն մյուս կողմն է։ Ու իմ հաջորդ հարցը այդ համատեքստի մեջ ընդհանրապես մենք ինչ ենք ընտրում։ Բարձա նայած ով ինչ, չէ, մենք որպես տեսակ ինչ ենք ընտրում։ Որպես տեսակ ես ասեմ, ցավոք սրտի, միգուցե այդպես է նաև ամբողջ աշխարհում, բայց ինձ թվում է, որ շատ վաղուց արդեն մենք ընտրում ենք ոչ թե այստեղով, այլ ընտրում ենք այստեղով։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ ծրագիր կարդալ, խոսքեր ընկալել, կոնտենտ ընկալել, խորություն ընկալել, արդեն վաղուց երկրորդ պլանում են, առաջի պլանում էմոցիաներն են։ Սիրունա, խեղճա, լավա, ժողովրդի ծոցից է, բոյով է, այս ամեն ինչը շատ ավելի էական ցավոք սրտի, ավելի էական ազդեցություն ունի, քան այն, իսկ ինչ կարող է անել, ինչ չի կարող անել։ Ընտրության մեջ մենք ավելի շատ ընտրում ենք, թե մերժում։ Նայած որ պարագայում, ես կարամ 99 թվին ընտրում էին, 18 թվականին մերժում էին։ Թե մերժելով են գնում դեպի ընտրել։ Դեմից մերժում են, հետո իհայտ է գալիս մեկը, որ այդ մերժման խորհրդանիշն է հանդիսանում։ Նորից եմ կրկնում 99 թվին ընտրում էին, Կարեն Դեմիրճյանին ընտրում էին, Կարեն Դեմիրճյան, Վազգեն Սարգսյան այդ տանդեմը ընտրում էին։ Մերժում էին վերջին 10 տարին։ Մինչև այդ մերժում էին, դա էլ է բան, հա, տեսեք, ես կարող եմ ասել մենտալ է, գնամերի արի սիրեմը միշտ աշխատում է, հա, 88 թվին մերժում էին, 98-ին ոչխար էին մորթում, Լևոն Տեր-Պետրոսյանին 98 թվին մերժում էին, 2008 թվին հազարավոր մարդիկ նրա հետևից գնում էին, նույնը ես կարող եմ ասել շատ ժամանակներում ու շատ տեղեր, հա, ասենք Դեգոլի նման նախագահին Ֆրանսիայում մերժել են, հետո էլի հետ են բերել, նույնը Չերչիլը, հիմա Տրամպը, ընդ որում Տրամպինը շատ ունիկալն է, բերել են, հետո մերժել են, հետո բերել են, հիմա էլի ոնց որ թե ուզում են մերժեն։ Այստեղ դա էլ է գալի նրանից, որ ավելի շատ այստեղով են ընտրում։ Ես կարծում եմ դա մեզ մոտ այսպես ասած ունիկալ երևույթ չի։ Մեր մոտ պարզապես դա ավելի խորացված է, որովհետև արդեն ասեցի, մենք ավելի արևելյան ժողովուրդ ենք, էմոցիոնալ ենք։ Գիտակից հասարակություն, գիտակից ժողովուրդ, ազգ ունենալը որևէ իշխանությանը ձեռք տալիս է, թե դա պրոբլեմ է։ Գիտակից իշխանությանը ձեռք է տալիս։ Մնում է այդ գիտակից իշխանությունը չի կարող ձեռք չտալ գիտակից իշխանությանը, հատկապես մեր նման փոքր երկրների պարագայում, տեսեք, միգուցե
մեծ Գիտակից մարդուն դժվար է չի խաբել։ Իհարկե դժվար է, իսկ պետք չի խաբել։ Պրոբլեմը դից է գալի, մենք դրան Պրոբլեմն է որ խափում են։ Եթե չեն խափում, նախ Իսկ չխափեն, իրանց վրա չեն նայի, իրանց վրա նայեն որպես ինչ։ Որպես իրենց գաղափարները ասեցի մենք Որ դրանից գաղափար։ ենք Մենք սկսեցինք որ գաղափար չկար։ Կարող մարդ ու մարդու նկատմամբ կույր ինչ որ սեր հավատ։ Մենք սկսեցինք նրանից, որ մինչև չլինի այն մարդը, որը կիրագործի, չի խափի, եւ ամենակարևորը պատրաստ կլինի գնալու։ Այս սա է նաև մեր քաղաքական դաշտի ամենամեծ խնդիրներից մեկը։ Եվ ոչ միայն մերը կարծում եմ, բայց դա այլ հարց է, մեզ մոտ ինչպես ամեն ինչը շատ ավելի խորացված է։ Մարդը պետք է իմանա, որ պատրաստ լինի, որ այնինչ ունի սկիզբ, ունի նաև վերջ։ Այսինքն միևնույն է, եթե դու այսօր չես գնում, վաղը մյուս օրը գնալու ես։ Քեզ ուղարկելու են։ Եթե անգամ չեն ուղարկելու, այդ անտեր կյանքը այնպիսի բան է, որ ֆիզիկապես մարդը ունի մահանալու հատկություն։ Ծերանում է, մահանում է, դեռ ոչ ոք։ Բարեբախտաբար ուղարկում են միջև ծերանալը, միջև Չէ, մենք ապրել ենք խորհրդային միության պայմաններում, որտեղ ենել ենք տեսել, որ միջև ծերանալն էին, բայց դու միշտ պետք է հիշես, որ այնպես պետք է անես, որ քո գնալուց հետո անգամ եթե դու այդպես ես գնում ինչպես խորհրդային միության վերջին տարիների գրեթե բոլոր լիդերները, մի հատ նայեք, ես ես վերջերս ընկել էր ձեռքս մի հատ տենց ինֆորմացիա էր, կարդում էի Ստալինի ընտանիքի, երեխեքի ճակատագիրը, Բրեժնևի ընտանիքի ու բոլոր այդ Լիզա Չեռնենկոյի, այդ բոլորը, հետո այդ ամեն ինչը, այդ մարդկանց քթերով է գալի։ Չի կարա չգա։ Ես վստահ եմ, որ եթե, բայց շատ քիչ դեպք գիտեմ, որ օրինակ այն երկրներում, որտեղ կամ այդ օրենքն է գործում, կամ իրենք մարդիկ արդեն հասունացել են այդ աշճանի, որ պետք է իրենք պատրաստ լինեն գնալու եւ գնում են առանց իրենց կամ հեռացնելու կամ առանց իրենց ֆիզիկական գոյության ավարտի, որը այնտեղ տենց խնդրեմ չկա, որովհետեւ իրենք ի սկզբանե պատրաստ են, հոգեբանորեն պատրաստ են, ոչ ոք այնտեղ չի մտածում, որ ինքը ամբողջ կյանքում պետք է օգտվի իշխանության բարիքներից, նախ այնտեղ իշխանության լինելուց էլ այնպես չի, որ օգտողներ կան, այնպես չի, այդ կոռուպցիա ասված է եւ այլն, այդ մենակ մեզ բնորոշ չի։ Շատ երկրներին, այդ թվում ամենադեմոկրատական եւ այլ առաջադեմ երկրներին, բավականին տնտեսապես հարուստ երկրներին բնորոշ է։ Միշտ երբ որ ասում են բոլորին բնորոշ է մեր արատը, իմ մոտ ինքնարդարացման չու զգացողություն առաջանում, որը որ ինձ թվում է ամենևին ես մարդ եմ, որ դրան դեմ եմ, բայց ես նաեւ պրագմատիկ մարդ եմ, ես ռոմանտիկ չեմ։ Բայց եթե մենք չպայքարենք դրա դեմ, տենց էլ կհամարվենք, ասենք չեմ արդարացնում դա, ես ասում եմ դա կա, այստեղ խնդիրը նրանում է, որ դա չի կրում համակարգային եւ մասսայական բնույթ այդ երկրներում։ Երբ այն սկսում է կրել համակարգային եւ մասսայական բնույթ, գալիս է այդ զգացողությունը, որ դու ոչ թե երկրի ղեկավար ես ընտրված ինչ-որ մի քանի տարով եւ դու պետք է հեռանաս, այլ գալիս է այն տպավորությունը, որ դու թագավոր ես, դինաստիայով պետք է մնաս դարեդար։ Իրականությունից կտրվելու այս հատկությունը, ես չգիտեմ, ես միշտ այդ հարցը տալիս եմ, որ ինձ թվում է այնուամենայնիվ, թե Դևի պատմությունը հայտնի, թե ֆանտաստիկ գործագրեր Շվարցը իհարկե, թե այն ինչ որ մենք տեսնում ենք այդ իրականությունից կտրվելը դա իշխանության բաներից մեկն է, ամենավատ հատկություններից մեկն է, որը բավականին այլասեռում է մարդկանց, որովհետև ես շատ քիչ մարդ գիտեմ, ով եղել է իշխանության, ես գիտեմ տենց մարդիկ, խոսքի իշխանության առաջի դեմքերի մասին չի միայն,
Ընդհանրապես ունեցել է ինչ-որ իշխանություն։ Եվ չի այլասերվել։ Իմիջայլոց այդ հատկությունը ունի նաև փողը, բայց իշխանությունը շատ ավելի շատ է այլասերում, քան փողը, քան միայն փողը, ասենց ասեմ։ 90-ականների սկզբին մենք մի քիչ ուրիշ ազգ էինք, ավելի գաղափարական էինք։ Գիտեք, Գալիս է Սովետ միության կրթական համակարգից։ ես կասեմ, ես հիմա ասեմ, դա ինչ էր։ Հակառակ դեպքում մենք առաջին Ղարաբաղյան պատերազմը չենք հաղթի։ Այո, դա փաստ է, այո, մենք ավելի գաղափարական էինք, այո, մենք ավելի կրթված էինք։ Ինչ որտեղ երբում վերջիս իմ նկարահանումների ժամանակ Թումանյան Ռուբենն էր հյուրս գիրք է, հա, տենց մեզ մոտ տենց ավանդույթ կա, որ լավագույն գիտակին գիրք են նվիրում։ Այդ օր ինքը պետք է նվիրեր եւ ես զրուցեցի հետը եւ մի հարց տվեցի, ասի, պարոն Թումանյան, ինչ եք կարծում, ես այդ հատվածը հիմա կտրել գցել եմ իմ Facebook-յան մեջ, ինչ եք կարծում, նախկինում էին ավելի շատ կարդում, թե հիմա։ Պատասխանը ֆանտաստիկ էր իհարկե իրա, ինքը ասեց հիմա ավելի շատ են կարդում, բայց այն ժամանակ ավելի կարդացած էին։ Ասում շատ գիրք կարդացած ոչ մի բան չհասկացած վիճակում։ Չէ, խնդիրը գիրքը չի։ Գիրքը, եթե գիրք կարդան կհասկանան։ Խնդիրը նա է, որ շատ օբյեկտիվորեն, երբ աշխարհը փոխվեց տեխնոլոգիական այս վերջին 25 տարիների նորարարություններով, ինտերնետով, սմարթֆոներով եւ այլն, փոխվեց շատ բան փոխվեց։ Այդ թվում մեդիա տրամաբանությունը փոխվեց եւ ինֆորմացիայի ստանալու տրամաբանությունը փոխվեց։ Հիմա մարդիկ նայում են, կարդում են շատ ավելի շատ։ Պարզապես երբ դու մարդուն չես սովորեցնում, որ ինչպես ֆիլտրի ինֆորմացիան, ինչպես ֆիլտրի աղբը, որտեղ ստուգի իսկ դա ճիշտ ինֆորմացիա է թե չէ, չի կարելի ամեն ինչը հալած յուղի տեղ ընդունել, հա, որովհետև դա նաև այսօրվա համաշխարհային տրենդերից է, ինֆորմացիոն պատերազմները, ինֆորմացիայով դեգրադացնելը եւ այլն եւ այլն։ Դու ունենում ես սպառողական հասարակություն, որը սրակած է ռելաքսի վրա, ոչ թե գաղափարի։ Խնդիրը այն ռելաքսն ու գաղափարը չի, խնդիրը նա է, որ մարդը, իսկ ինչ է մարդը ուզում նաև, հա, նպատակը, այսինքն գաղափարը ինքը իրենով ինչ է, նպատակին հասնելու միջոց։ Մենք չենք դրել մեր առջև 35 տարի առաջ, նպատակ, իսկ ուր ենք մենք գնում։ Մենք հիմա էլ այդ նպատակը չենք։ Հիմա առավել եւս չունենք, բայց մենք երբևէ չենք դրել նպատակ, մենք հիմա գտնվում ենք A կետում, գնում ենք B կետ, հետո այդ B կետից գնալու ենք C կետ։ Այսինքն ոչ կարճաժամկետ նպատակ ենք դրել, ոչ երկարաժամկետ։ Մենք միշտ ապրել ենք կամ հիշողություններով, ժամանակին ես մի այդպիսի հոդված էի գրել 168 ժամը երբ նոր էր դուրս եկել, ես տենց ռուբրիկա ունեի, ինչու են հայերը, սենց, ու հոդվածը կոչվում էր ինչու են հայերը միշտ հետ նայում։ Տեսեք, ինքը իմ համար էլ հիմա լավ հիշողություններ չի, բայց հոդվածը նրա մասին էր, որ մենք սովորաբար հետ են նայում, երիտասարդը միշտ առաջ է նայում, անգամ միջին տարիքինը միշտ առաջ է նայում, հետ նայում է միայն ծերունին, որը արդեն բան չունի անելու եւ ինքը սկսում է հիշել ծեր ազգերի թեզն եք ուզում տակ։ Չինացիք ծեր են թե չէ։ Գիտեք ոնց է, իհարկե ես դրա եմ մտածել, որ արդյոք ծեր են չինացիները, արդյոք ծեր են հրեաները, արդյոք ծեր են հույները։ Հույներին դնենք, ճապոնացիները դնենք, չինացիների մասն ենք խոսում, հրեաներն ենք խոսում, լավ։ Այս երկուսի պարագայում կոնկրետ չինացիների ու հրեաների։ Մենք անընդհատ վերցնում ենք թեզեր, որոնք որ մեզ ձեռք են տալիս։ Չէ, ես ամենևին ձեռտալը չեմ ասում։ Եթե դուք նայեք ինչերի մեջով են անցել հրեաները ու չինացիները, մինչև
անցյալ դարի երկրորդ կես հрьяաները տեղ չեն ունեցել, գիտեք, այդ հայտնի բաները էշի վրա թարսեն նստել նրանց հալածել են եւ այլն եւ այլն։ Չինացիները եղել են ճիշտ է 1 միլիարդ են ժամանակ 1 միլիարդ էին հիմա արդեն մոտ 1.5 են, բայց հիշում եք, հա, սովերը նրանց այդ մշակութային հեղափոխությունը Մաո Ձեդունի եւ այլն, չէ՞ որ չինացիները որ ունենալով այդ պոտենցիալը որպես գերտերություն ձևավորվել են վերջի 40 տարիների ընթացքում։ Մինչև այդ Չինաստանն հիշեք այն ժամանակ չինական, հետո եկավ այդ 90-ականների բումը, որտեղ սկսվեց արտադրանքը շատ անորակ, որ ասում էին չինական ապրանքա ուրեմն վատնա, հիմա արդեն լրիվ այլ կերպ է, չէ՞։ Այսինքն, այս երկու ազը ես կարծում եմ, ինչ որ պահի եկավ այն բանը, հասկացողությունը, որ ղեկավարը օրինակ Իսրայելում ապրում էր կիբուցներում մնացածի հետ հավասար, որ ղեկավարը առաջինը ինքն էր իր երեխային ուղարկում բանակ, որ ղեկավարը օրինակ իր ընկերոջը, իր թիմակցին, իր կուսակցին դատում էր կոռուպցիայի համար։ Այ եւ դա կոչվում էր, ես դա անունը դրել եմ երկուսի պարագայում էլ restart։ Երբ որ այդ մարդիկ սկսեցին նպատակ դնել, աննպատակ է։ Ես կարծում եմ այդ երկու ազգն էլ մոտ մեկը մի 1500 տարի, մյուսը մի 2000 տարի աննպատակ էին ապրում։ Այ երբ դրեցին նպատակ ու սկսեցին նպատակասլաց գնալ դեպի այդ նպատակ։ Իրենց մոտ սկսեց շատ բան ստացվել։ Այս է տարբերությունը, տարբերությունն է երկու ազգի, մյուս հին ազգեր այդ թվում նաև մենք։ Հույները, էլի կարող եմ ասել, հնդիկները, չնայած հնդիկները հիմա ոնց որ թե հնդիկներն են այդ նույն ճանապարհը բռնել։ Նենց ոնց որ չինացիքին աճացեցին ժամանակին հիմա հատկասարան են աճացնում Չինաստանին։ Գիտեք, ոչ մեկին չի աճացնի, եթե դու չուզենաս աճես։ Միանշանակ։ Այդ ֆրազան, որ այ դե Իսրայելին Միացյալ Նահանգներն է օգնում, այ դե չինացիքին աճացին, հիմա հնդիկներին են աճացնում, չկա այդպիսի բան։ Եթե դու նստես թախտին, սպասես բախտին, քեզ ոչ ոք չի աճացնում։ Հրաշալի է։ Հիմա այդ դույց գանք դեպի ազգ տեսակ։ Դուն ով է որը պիտի գեներացնի process։ Ցանկացած ազգ դա այն օղակն է, որ ունի ինչ։ Ցանկացած ազգ ունի էլիտա։ Ապրես։ Ցանկացած ազգ։ Մնում է հասկանանք ով է մեր էլիտան ու ինչ է ուզում։ Մենք չձևավորեցինք այդ էլիտան։ Չունենք, այ Միչայելոց հրյաներն էլ չեն ունեցել մինչև 2000 տարի չեն ունեցել էլիտա։ 19-րդ դարի վերջին 20-րդ դարի սկզբին իրենք սկսեցին ձևավորել, 20-րդ դարի կեսերին արդեն ունեին այդ։ Մենք էլիտա ունենք, ուղղակի այդ էլիտան կազմը ազգային չի ու պատասխանատու չի։ Կան մարդիկ, որոնք էլիտա չունենք։ Որոնք ունենք մարդիկ, որոնք էլիտա չեն։ Ֆորմալ առումով մենք կարող ենք, իհարկե, հա, ցանկացած ասենք մի քիչ հետո խոսալ ենք կոնսոլիդացիոն կենտրոնների մասին, քաղաքական վերնախավ, մշակութային վերնախավ, մտավորական վերնախավ, ֆորմալ առումով այդ ամեն ինչը հենց կազմում է այդ էլիտան։ Բայց նորից եմ կրկնում, երբ որ դա ազգային չի, պատասխանատու չի։ Ինքը հաշիվ չի տալիս, ազգը իր համար չափանիշ չի։ Ինքը հանուն, ինքը ազգի առաջնորդողը չի։ Ինքը ազգի տերն է։ Իրենք, եթե մասում չի ստեղծվել այն էլիտան, որը խնդիր է դրել առաջնորդել ազգը։ Հրաշալի է։ Պարոն Քոչարյան, ընտրություններ 2026։ Նոր տերմինոլոգիա մտել մեր մեջ, կոչվում է կոնսոլիդացիոն կենտրոններ։ Լավ է հնչում։ Ունենք 5+1 երևացող կոնսոլիդացիոն կենտրոններ։ Որոնք են 5+1-երը։ Փաշինյանը 1, կարանք ֆիքսենք։ Կարապետյան, այո, Ծառուկյան, այո, Քոչարյան, այո, Թաթոյան պլյուս Հայակվե եւ պոտենցիալ դոգը, որը որ հնարավոր դառնա հաջորդ կենտրոնը։ Ինչ հիմքով են ձևավորվում կոնսոլիդացիոն կենտրոնները։ Մեր էլիտան են դրանք։ Տեսեք, պոստ-շոկային, հիմա մենք ապրում ենք պոստ-շոկային ժամանակահատվածում։
որովհետև այնինչ եղավ այդ պատերազմ, Արցախի կորուստ, այդ ամեն ինչի քարուքանդ, այդ ցանկացած հասարակության համար բավականին խորը շոկ է, որը բերում է ստրեսների, որը բերում է դեպրեսիաների, որը բերում է ինչ-որ փոփոխությունների նաև Դրաշի համակարգային վակուում, գլոբալ։ Ասել հիմա, որ նրանք էլիտա են, իհարկե չկա այդ էլիտան, բայց նրանցից մի հատվածը կարող է պոտենցիալ դառնալ այո էլիտա եւ ձևավորի այդ էլիտան։ Կարող է։ Եթե շեղվի այն բաներից, ինչը որ իրենք խոսում են։ Որովհետև այդ երևային ժամանակ, եթե նրանցից մեկը կամ չգիտեմ, նրանք միասին, կամ առանձին գան իշխանության, որովհետև այնուամենայնիվ այդ էլիտան սկսում է ձևավորել քաղաքական էլիտան, պետական էլիտան։ Եթե պետությունը, իշխանությունը մնացած էլիտաներին դիտարկում է որպես սպասարկող իրեն, հա, խոսքը գնում է, չգիտեմ, մտավորականների մասին, երաժիշտներ, գրողներ եւ այլն։ Եթե նրանց սկսում է օգտագործել բոլորը քաղաքական օգտագործելու են։ Չէ, ես համաձայն չեմ, մինչև հիմա այդպես է եղել։ Հիմա եթե, էլի եմ ասում, եթե սկսեն օգտագործել դա, էլի չեն հասնելու ոչ մի նպատակի։ Այդ ես նկատի ունեմ էլիտայի ձևավորման ընթացքում։ Եթե նրանք նստեն միշտ, հա, այսպես լավ հայտնի Արտուրի սկզբունքով կլոր սեղանի շուրջ, ոչ թե ինչ-որ մեկը լինի սեղանի գլխին, իսկ մնացածը կողքին մի քիչ էլ էս կողմից։ Արտուրը պիտի իհայտ գա, որը պիտի բոլորին զգացնել տա, որ ինքը Արտուրն է, ու ինքը իր բարձրությունից արդարությունը, սոցիալական արդարությունը դնում սեղանի։ Բայց մենք դրանից չենք սկսել մեր խոսակցությունը։ Մենք ինչից սկսեցինք այդ խոսակցությունը, երբ որ կլինի այն մարդը, որը կունենա այդ կամքը քաղաքական, եւ այո կլինի կլոր սեղանի կողմնակից, ռոտացիոն սկզբունքով կողմնակից, ոչ թե ես եմ եւ վերջ, ես եմ թագավորը, ես չեմ կարա սխալ լինեմ, քանի որ ես հիշեցի այդ հոդված, ես մի հատ եմ հոդված գրել, շատ վաղուց, կոչվում է Շիկոյի էֆեկտը, ես միշտ զարմացել եմ, այն իմիջիայլոց էդ էլ է իշխանության այլասերումներից մեկը, հա, երբ իշխանության եղածներին դուր է գալի քծնանքը։ Ես օրինակ չեմ կարում, գիտեք, կարող է չափի մեջ կոմպլիմենտը, երբ գովում են ցանկացած մարդու դուր գա, բայց ինձ թվում է գովասանքն ու քծնանքը շատ արագ տարբերվում է։ Օրինակ, ինձ համար քծնանքը զզվելի է։ Ես չեմ մոտ թողի են մարդուն, ում տենամ կծնում է ինձ։ Ու միշտ զարմացել եմ, հա, ինչ էր Շիկոյի էֆեկտը, որովհետև ես գրել էի, որ անգամ միջնադարում, ինչ միջնադար, հիշեք լիրարքայի, հա, ծաղրացում, պահել են ծաղրացումներ, որոնք իրավունք են ունեցել, երեսին ասել ճիշտը, ծաղրել, այդ իրավունքը նրանք ունեն, այսինքն այդ մարդիկ գոնե հասկացել են, որպեսզի իրենք չկտրվեն իրականությունից, պետք են մարդիկ, ովքեր իրականությունից են խոսում։ Մենք չենք ունեցել այդպես ղեկավար, եւ բնականաբար այսօրվանի մասին ընդհանրապես խոսք չկա, որոնք ուզեցել են լսեն այդ ճշմարտությունը։ Ճշմարտությունը, դառը ճշմարտությունը, որը միշտ ցավոտ է եղել, միշտ ընկալվել է որպես թշնամություն, ոչ թե ընկեր, որովհետև ես կարծում եմ ճշմարտությունը ի օգուտ ճշմարտություն, ընկերն է ասում, ոչ թե թշնամին։ Միանշանակ։ Այս ընկալումը չի եղել։ Անդիմության համար ո՞նց է ավելի ճիշտ, մեկ միասնական ճակատով հանդես գալ, թե կիսվել կոնսոլիդացիոն կենտրոնների։ Ամեն դեպքում հարցերում միանշանակ չի իհարկե, այնուամենայնիվ կարծում եմ այդ պոստ շոկային
դեպրեսիան քանի որ անցել է եւ շատերը հասկացել են, տեսեք, բոլոր հարցումները ցույց են տալիս, որ ես նկատի չունեմ կոնկրետ քաղաքական հարցումները, այլ ավելի շատ հասարակական հարցումներ, ցույց են տալիս, որ հասարակությունը գրեթե ամենուր առաջնային դնում է անվտանգության խնդիրը, այսինքն պաշտպանության անվտանգության խնդիրը։ Ենթագիտակցության մեջ ցանկացած էակի մարդ, որ ծնված օրվանից ինքը պաշտպանված է կոլեկտիվ առումով, այսինքն միասնության զգացումը ենթագիտակցորեն, եթե մարդը ցանկանում է անվտանգություն, պետք է ցանկանա նաև միասնություն, եւ այդպես էլ կա։ Գնային մեկ ճակատով, գիտեք, ես նաև ռոմանտիկ չեմ, ես պրագմատիկ եմ, ռեալիստ եմ։ Այսօրվա քաղաքական դաշտում հաշվի առնելով նաև հենց մեր խոսացածը կապված թե ամբիցիաներից, կապված թե տարբեր նախասիրություններից եւ նախկինում ունեցած պատմություններից ենթադրվում էր, որ մեկ միասնական ճակատով գնալ գրեթե անհնար է։ Այսօրվա դաշտում ընդդիմադիր քաղաքական։ Կամ հնարավոր կլներ, եթե կոնկրետ մարդիկ դուրս գային process-ից։ Գիտեք, միգուցե ես հիմա չեմ ուզում դրա մասին խոսել, թե երբ հնարավոր կլներ, երբ հնարավոր։ Մենք ունենք Վրաստանում Իվանիշվիլու սինդրոմը, երբ որ ինքը եկավ, process գեներացվեց ընդդեմ Սաակաշվիլու։ Դե հիմա այստեղ կարող գեներացվի process օրինակի համար ընդդեմ Փաշինյանի կամ ընդդեմ լիքը բաների, որ կարող ասոցացվի Փաշինյանի հետ։ Այդպես էլ կա, ինձ թվում է հիմա, այն process-ը, որը որ գնում է, անգամ եթե դա ձայների փոշիացման խնդիր չկա։ Թե կոնսոլիդացիոն կենտրոնների մասում այնուամենայնիվ կոնսոլիդացիոն կենտրոնների պարագայում փոշիացումը շատ ավելի քիչ կլինի, քան օրինակ 21 թվականին։ Վստահ եմ դա։ Կլինի փոշիացում, իհարկե կլինի, այդ թվում նաև ես կարծում եմ իշխանությունը ամեն ինչ պիտի անեն, որ լինի իշխանությունները։ Իշխանությունը ինքը, սպոյլեր կուսակցություններ կմտցնի, ձեր ասած մարդ կուսակցություններ կամ նորացին կուսակցություններ, բայց այն աշճան չի լինի, ինչը դա եղավ 21 թվականին։ Կա երաշխիք, որ հետընտրական վերակոնսոլիդացման process-ում մեր հեղինակությունները գործակի չեն գնա հանուն իրանց վառ ապագայի։ Օրինակ մենք ունենք Երևանի քաղաքապետարանի օրինակը, երբ որ այդպես էլ կոնսոլիդացում չեղավ հետընտրական process-ում, որովհետև այնպես չի, որ իրանք պաշտպանեցին Ավինյանին, ուղղակի իրանք չպաշտպանեցին իրար։ Որը որ մեծ դժվարությամբ եղավ Գյումրիում։ Գիտեք, քաղաքականության մեջ ոչինչ ես չեմ բացառում վաղուց արդեն։ Մենք ամեն ինչ տեսել ենք, ամեն ինչ։ Ես երբեք 100%-ով ոչինչ չեմ ասում եւ ոչինչ չեմ բացառում։ Ավելին ասեմ, բացառողներին միշտ բերում եմ օրինակներ, երբ որ ասում են դա հնարավոր չի։ Գիտեք, մենք մի սերունդ ենք, մասնավորապես ես միշտ այդ օրինակը բերում եմ, որ եթե ինձ օրինակ 84-85 թվականին ասեին, որ ասենք 7 տարի հետո, 6 տարի հետո սովետական միություն չի լինելու, մենք այդ մարդուն հոգեկան հիվանդի տեղ կդնեինք։ Եթե օրինակ 96-97 թվականների սկզբին ասեին, որ ՀՇ-ն իշխանություն չի ունենալու, եթե ոչ հոգեկանի տեղ, ապա հաստատ ձեռ կառնեինք։ Եթե 99 թվականի սեպտեմբերին ասեին, որ Վազգեն Սարգսյանը Հայաստանում չի ունենալու, այս կամ այն, ես չեմ ասել կոնկրետ ինչ, չի ունենալու իշխանություն, հաստատ լուրջ մարդու տեղ չէինք դնի։ Եթե, չգիտեմ, 18 թվականին փետրվարին, իդեպ դա այդպես էլ կար, ինձ թվում է դա արդեն դուք շատ լավ եք հիշում, ինչպես էին վերաբերվում Նիկոլ Փաշինյանի շարժմանը։ Թե քաղաքական դաշտում, թե ժուրնալիստները, թե շատ նաև վերլուծաբաններ եւ այլն եւ այլն։ Գրեթե բոլորը։ Գրեթե բոլորը, այո, գրեթե բոլորը։
Ուզում եմ ասեմ, բայց մենք այդ ամեն ինչը տեսել ենք, չէ՞։ Ոնց կարելի է դրանից հետո որևէ բան բացառել։ Ես հարցը հռետորական էր, հիմա մի հռետորական հաջորդ հարցն եմ տալիս։ Կա արտաքին քաղաքական կոնսենսուս Փաշինյանի շուրջ։ Փաշինյանի շուրջ արտաքին քաղաքական կոնսենսուս հաստատ կար 18 թվականին եւ կար 21 թվականին։ Հիմա կա թե ոչ, ես չեմ կարող ասել։ Շատ բարձրաստիճան միջազգային գործիչներ ուղիղ կամ անուղղակի չէ, հենց ուղիղ։ Իրանց զորակցություն են դրսևորում Փաշինյանի նկատմամբ։ Այո, բայց դա կոնսենսուսն ոնց է լինում։ Չէ, կոնսենսուսը այսպես է։ Ես դա լսում եմ հիմնականում այսօրվա եվրոչինովնիկներից։ Վենսը եվրոչինովնիկ չի։ Իհարկե Վենսը, դու չկթողում, որ շարունակեմ։ Վենսը այլ խնդիր էր լուծում։ Այն ինչը որ մենք հիմա տեսնում ենք, Վենսը խնդիր էր լուծում իրենց մերձավոր արևելքում իրենց ապագա գործողությունների խնդիրների ամրապնդվելու, այդ թվում նաև հարավային Կովկասում։ Եվ Վենսի պարագայում ով էլ լիներ Հայաստանի ղեկավար, նույն բառերը հնչելու էին, որովհետև մի մոռացեք, որ այնուամենայնիվ Վենսը միայնակ առանց մեր իշխանության որևէ ներկայացուցիչի այցելեց ցեղասպանության համալիր։ Այն հանգամանքը, որ արևմտյան, հավաքական արևմտյան կողմը ավելի շատ պրո-փաշինյանական դրսևորումներ ունենում, իսկ որևէ ուրիշ պետություն նման դրսևորումներ չի ունենում, կարանք մենք համարենք, որ մեկի ակտիվությունը կամ մյուսի պասիվությունը արդեն խոսում է կոնսենսուսի մասին։ Ուղղակի չեն խառնվում, իրանք թողում են, որ լինի ինչ որ լինում է։ Նորից եմ կրկնում 18 եւ 21 թվականին հենց այդպես էր։ Ընդ որում այդքան Իսկ 26-ն է հետաքրքրում։ 26-ը տեսեք, ես հիմա ստույգ չեմ կարող ասել, կա արդյոք կոնսենսուս, օրինակ, չնայած մեկը լինի հիմա իրենց են, որ ասում է բանանի խնդիրները, Ռուսաստանի, Իրանի եւ Միացյալ Նահանգների, որովհետեւ կարծեք թե այո Միացյալ Նահանգները տրիպ է փորձում անել, չնայած վերջին զարգացումներից հետո ինձ համար հիմա շատ աղոտ է թվում տրիպի։ Երևա, իհարկե Երևա, չնայած ես այնպես չի։ Կախված է Իրանում շատ դրսևորումներից է կախված։ Իհարկե շատ, բայց մի կողմից թվում է թե հա Միացյալ Նահանգները տրիպը անում են, մտնում են հարավային Կովկաս, որտեղ Թրամփը ասում է, որ դա Պուտինի զոնան է եւ այլն, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք Միացյալ Նահանգներ Ռուսաստան հարաբերությունները իր Ռուսաստանի առաջնահերթությունը ուրիշ ուղղության վրա է։ Իհարկե բանակցությունների ուրիշ ուղղության վրա է Ռուսաստանը վաղուց դուրս է եկել Թրամփի ադմինիստրացիայի այն դոկտրինից, որ Ռուսաստանը թշնամի է Միացյալ Նահանգներին եւ այլն։ Ըստ էության այս տարածաշրջանում կարանք մենք Միացյալ Նահանգներ առանձնացնենք, եվրոպական թեւ կարանք առանձնացնենք եւ թուրքական բլոկ կարանք առանձնացնենք, որոնք ըստ էության այս երեքը այո ակտիվ են այս պահին։ Բայց եւ ակտիվ է կարծիք են դրսևորել։ Իհարկե։ Իսկ այս հանգամանքը կարա հիմք հանդիսանա կարտ բլանշի ցանկացած կարգի ապօրինությունների նախընտրական շրջանում։ Կապրենք կտեսնենք։ Մենք պետության մասն ենք, քաղաքականության մասին չենք։